Angel of Senyaka. Որ պես զալել վատ չէ։ Մի հատ այդ մեծ զալ սենյակ ունեմ, որ առաջ կարում ենք մտնենք, այն վաղ մտել եմ ես վրացել եմ մեջ։ Հիմա ասենց ունեմ քովիդը։ Ոս սաստան ու մի գրադարանա։ Հիշում ես այն տեմպլի տունը, որ գնացել ենք ուրիշ տեղ մի հատ կար, դրանն է եղել հողը։ Բայց ինքը ուրիշ մարդու է երևի տվել, որ իրա բարեկամին ա ոնց որ տվել, 1001 ինքը եկել ա այցելել ա ստեղ։